Ռադաթարի ռեժիմի խախտում է գրանցվել Հայաստանի հյուսիս արևելքում Տավուշի մարզի սահմանամերձ Դովեղ գյուղում։ Բնակավայրն ադրբեջանական կողմից գնդակոծվել է տարբեր տրամաչափի հրազենային զենքից։ Դովեղցիների անվտանգությունից ելնելով արագ տարհանվել է գյուղի մանկապարտեզն ու դպրոցը։ Բարեբախտաբար զոհեր վիրավորներ չկան։ Ադրբեջանցիների կրակոցներից վնասվել է միայն մանկապարտեզի բակում կայանված մի մեքենա։ Հակառակորդը լռել է հայկական կողմի ձեռնարկած համապատասխան քայլերից հետո փոխանցում են պաշտպանության նախարարությունից։ Զենքի գործադրման մասին օրվա մյուս լուրը վերաբերվում է Հայաստանյան հանցագործ խմբի։ Ոստիկանությունն Առավոտյան Արարատի մայրուղու վրա վնասազերծել է 20-ից 35 տարեկան 4 երիտասարդի, ովքեր նախորդ գիշերը մինչև ատամները զինված և դիմակավորված Վայոցձորի գործարար մի բնակչի տնից գողացել էին 1 700 000 դրամ և խոշոր գումարի ոսկեղեն։ 2 ամսից նոր գործարան կունենանք։ Էլեկտրոնիկայի, բժշկության, ժամագործության և ոսկերչության մեջ օգտագործվող բարձր ճշտության ֆրեզներ և գայլիկոններ արտադրող հայ-շվեյցարական Աստրա ընկերությունն ընդլայնում է բիզնեսը։ Ձեռնարկություն այցելած կառավարության ղեկավարին վստահեցրել են 9 միլիոն դոլար ներդրման շնորհիվ օգոստոսին արդեն նորաստեղծ Աստրա Կրիստալ ընկերությունը կտա առաջին արտադրանքը։ Տեխնիկական ամբողջ հագեցումից հետո լուսադիոդային միջազգային շուկա կհանեն ամիսը մոտ 2 տոննա աճեցված բյուրեղ և 3 տոննա տեխնիկական սափիրի մաքուր հումք։ Նախատեսում են իրականացնել նաև լազերային և օպտիկական էլեմենտների մշակում։ Արտադրանքի գնորդները լինելու են Ռուսաստանը, Չինաստանը և Եվրոպական երկրները։ Նոր գործարանին ներգրվող սարքավորումների ավելացարճեքի հարկը 3 տարով հետաձգելու նպատակով դիմելու են պետությանը։ Գիտեն, չեն մերժվի։ Ճշգրիտ ճարտարագիտությունն արդյունաբերության այն 3 ճյուղերից մեկն է, որի օգնությամբ երկիրը որոշել է ավելացնել արտահանման ծավալները։ Այսօր մենք բացելու ենք առաջի բյուրեղը, մենք դա աճացրել ենք արդեն 20 օր անընդ մեջ, և դա լինելու է մեր առաջի բյուրեղը, որը հետո մենք զարգացնելու ենք արտադրությունը Հայաստանում։ Տնտեսվարողներ, շտապեք բիզնես գաղափարներ ներկայացնել։ Փոքրումիջին բիզնեսի աջակցման ազգային կենտրոնը մտադիր է մատչելի վարկավորման ծրագրով երկրում ստեղծել 60 նոր ձեռնարկություն։ Նախատեսվում է նաև արդյունաբերական խոշոր ընկերություններին հումք կամ ծառայություններ մատակարելու նպատակով ձևավորել փոքր ընկերությունների խմբեր, միավորել, ասենք, Տավուշի չիր արտադրողներին և այլն։ Այս նորամուծությունները ՊՄԶ կենտրոնը կապահովի մանրումիջին ձեռնարկատերերին պետության վարկային երաշխիքներով ապահովելու, առևտրային բանկերից շուկայականի ցածր տոկոսադրույքով գումար ստանալու հարցում օգնելու, խորհուրդներ տալու և բիզնեսի խրախուսման մյուս ծրագրերին զուգահեռ։ Այս տարի առաջին անգամ փորձելու են նաև որևէ մարզում կամ գյուղում հիմնել համայնքի բրենդային բիզնես, Լինիդա Գեղարքունիքում կտավատի ձեթի թե ուրցածորում խոտաբուսային թեյերի արտադրություն։ Ինչպես կգնահատեն փոքրու միջին ընկերությունները, կառույցի հետագա աշխատանքը ժամանակը ցույց կտա։ Կենտրոնն այժմ նշում է իր տասնամյակը և հայտարարում աջակցել է մոտ 50,000 ձեռնարկության։ Միայն թե տնտեսությունում ՓՄԶ բիզնեսի բաժինը դրանից չի փոխվել։ Հայաստանում հայտարարվում է հերթական գարնանային զորակոչը, միաժամանակ նաև բանակում 2 տարից առայց տղաների զորացրումը։ Հանրապետության նախագահի ստորագրած համաձայնագրի համաձայն առաջիկա մայիս-հուլիս ամիսներին պետք է զինված ուժեր պարտադիր զինվորական և այլընտրանքային ծառայության անցնեն մինչև հունիսի 30-ը 18 տարին լրացած արական սեռի ներկայացուցիչները։ Բանակ կզորակոչվեն նաև բուհերն ավարտող տղաները ու նրանք, ովքեր դեռ սովորում են ինստիտուտում ու համալսարանում, բայց չունեն տարգետման իրավունք կամ այդ մասին հավաստող փաստաթուղթը չեն ներկայացրել մինչև հուլիսի 15-ը։ Նորակոչիկների բանակ գնալն ու զինծառայություն անցածների զորացրումն ապահովելու համար կառավարությունը երկշաբաթյա ժամկետում կընդունի համապատասխան որոշում։ Այսօր մալարիայի դեմ պայքարի համաշխարհային օրն է։ Շաբաթն ունի իմունիզացիայի եվրոպական 7-նորյա կարգախոսը։ Ջերմությամբ և դողորեցքով ուղեկցվող մալարիա հիվանդության դեպքեր մեր երկրում եթե պատահում են, վարակի օջախը Արարատյան դաշտն է։ Տարածողները անիմաստափող խորքային ջրերի գոյացրած ճահիճներում ապրող մոծակները։ Հիվանդությունը, սակայն, վերջին տարիներին հատուկենտ է հանդիպում, այնպես որ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը Հայաստանին ճանաչել է մալարիայից ազատ գոտի։ Հանրապետությունն արդեն 10 տարի է հռչակված է պոլիոմելիտ չունեցող երկիր։ Բժիշկներն արձանագրում են, բնակության շրջանում վերջին տարիներին չի գրանցվել նաև դիֆթերիայի բռնկում։ Մեր մոտ առկա չեն նաև կարմրուկի և կարմրախտի տարածման վտանգ, այն դեպքում, երբ հիվանդությունը սկսել է գլուխ բարձրացնել Իտալիայում, Ռուսաստանում, Ուկրաինայում և մի շարք պետություններում։ Համաճարակային իրավիճակի կարգավորման համար պարտական ենք պատվաստումներին, մինչև 14 տարեկան երեխաների մոտ պլանային վակցինացիաների շնորհիվ Հայաստանում այժմ 100
անգամ պակասել է դեղնախտի հեպատիտ B-ի դեպքերը։ Հնգավալ են պատվաստումների շնորհիվ մոտ կրկնակի նվազել է մենինգիտների թիվը, վստահեցնում են առողջապահության նախարարությունից եւ մարդկանց հորդորում։ Միայն ժամանակին կատարված պատվաստումները կարող են կանխել երեխաների մոտ հաճախ հաշմանդամության պատճառ դարձող վարակիչ հիվանդությունները։ Վերջին զանգի կապակցությամբ դպրոցներին արգելվում է դրամահավաք կազմակերպել, զգուշացնում են կրթության և գիտության նախարարությունից, նաև հիշեցնում աշակերտական կյանքին և դասավանդող ուսուցիչներին շրջանավարտների հրաժեշտի երեկոյի համար գումար կարող է հավաքվել միայն ծնողական խորհրդի որոշմամբ։ Վերջին զանգն այս տարի հանրապետության դպրոցներում կհնչի մայիսի 25-ին։ Այդ ժամկետից դեռ 1 ամիս առաջ, սակայն նախարարության թեժգիծը սկսել է ահազանգեր ստանալ երեխաների ծնողներից այն մասին, որ տնօրինության և դասղեկների նվերներ համար դպրոցներում դրամ են պահանջում։ Նախարությունից վստահեցնում են բոլոր բողոքները ստուգելու են։ Օրանժ Արմենիայի նվեր ճամփորդությունների քարտեզին դեպի Ռուսաստան թռչող երթուղուն ավելանում է երկրորդ ուղությունը։ Արտաշացի Արմեն Ստեփանյանին այն կհասցնի շատ ավելի հեռու Ամերիկայի Միացյալ Նահանգներ Լոս Անջելեսում ապրող քրոջ մոտ։ Նրա Հայաստան կատարած զանգի ժամանակ է օրանժի տեխնիկան գրանցել արտասահմանից իրեն ցանց մտնող անցած շաբաթվա 50,000-րդ բջջային միացումը։ Օրանժի հերթական հաջողակ բաժանորդն արդեն ունի ինքնաթիռի տոմսի հավաստագիր, առանց ճանապարհածախսի մասին մտածելու և հարազատներին ֆինանսական լրացուցիչ հոգսի տակ դնելու Արմեն Ստեփանյանն ամռանը կմեկնի քրոջ ընտանիքին այցելության։ Ի տարբերություն Հայաստանում ֆրանսիական օպերատորի հայտարած մյուս ակցիաների, այս մեկը Ֆրանս Տելեկոմը որևէ այլ երկրում չի իրականացնում։ Հաջողակ բաժանորդի յուրօրինակ խրախուսման գաղափարը ծնվել է օրանժի Երևանյան գրասենյակում, մեծ փյուրք ունեցող հայերի համար ամենաթանկարժեք նվերների հարցը քննարկելիս։ Բոլորն են պնդել, հայաստանցին ամենաշատը կուզենա այցելել արտասահմանում կարոտից տանջվող բարեկամին։ Ակցիան շարունակելու ենք մինչև հունիսի 3-ը, դեռ 6 շաբաթվա համար կընտրենք օրանժի հաջողակներին, այնպես որ իմաստ տվեք ձեր արտասահմանի հարազատներին, թող շատ զանգեն։ Արքայի ինտերնետային և բանկոմատային ցանցի խափանումներից հոգնած քարտապաններին ընկերությունը վերջապես որոշել է բացատրել համակարգի թերացումների պատճառը։ Խնդիրները տեխնիկական են, Արմենիան քարտի բարձաբանումը փոխանցում է արքա լրատվականը։ 11 տարի առաջ ներդրված արքայի պրոցեսինգային կենտրոնն արդեն չի համապատասխանում բանկային և քարտային բիզնեսի զարգացման ժամանակակից պահանջներին։ Վճարահաշվարկային համակարգում այժմ թողարկված է 817,226 քարտ, կա 4,996 պոստ տերմինալ և 865 բանկոմատ։ Անկանխիկ դրամաշրջանառության ավելացած այս ծավալները անխափան սպասարկելու համար ընկերությունը տեխնիկական վերազինում է սկսել, ներդրվել և թեստավորվում է նոր ծրագրային ապահովում, որին կհաջորդի համակարգի սերտիֆիկացումը։ Թե երբ կավարտվի անցած տարվա օգոստոսից մեկնարկած այդ գործընթացը չի նշվում։ Իդեպ հենց արքա համակարգի բազայի վրա է կառավարությունը մեկ շաբաթից աշխատեցնելու էլեկտրոնային վճարումներին նոր համակարգ։ Երկրի բոլոր քաղաքացիներին այն պետք է հնարավորություն տա պլաստիկ քարտերով կատարել մոտ 1500 տիպի վճարում՝ հարկեր, տուրքեր, տուգանքներ և կոմունալ վճարումներ։ Ապրիլի 25-ին Nasdaq OMX Armenia-ի հարթակում իրականացված արտարժույթի առավաճարքի ծավալն ու միջին փոխարժեքը, ապրիլի 26-ի համար ձևավորված տրադրամի փոխարժեքները։